Hoscă lăsele, e hoschiura mătațele, da stuți oșmițiune. Înșpes vor ahut care țing, tohtere, nergorții mes vreau urcaru hanang mătațel tiroș hoscherii vrea, naiev, tiroșiți, arnel havatkov, hamapatashan oșmițiun hoscă pahelu hamaș. Այսպես եմ վերնագրել խոսքը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, համբերելով հոգիդ կշահես։ Տերը իր ժողովրդին գալիք դժվարությունների մասին նախորոք ներկայացնում էր, ոչ թե նրա համար, որ մարդիկ վախ ապրեն, այլ պատրաստ լինեն, անակնկալ չլինի իրենց համար, հանգարձակի չլինեն, համապատասխան օրհնություն խնդրեն։ Ներկայացնում է հետագայում կյանքի ընթացքում ինչեր կարող են հանդիպել, նաև երկն է ցույց տալիս և երկի համեմատ խնդրողներին զորություն պարգևում, որ զորանան խոսքի վրա մտածելով, իրենց ապրած կյանքի մեջ քննելով, իրենց փորձելով իրենց տեսնել դժվարությունների մեջ ինչպես հաղթարեցին կամ տկարացան, պարտվեցին, ու աղոթել համապատասխան օրհնություն, զորություն խնդրել Աստծուց, որ էլ ավելի մեծ դժվարությունների մեջ հավատարիմ լինել։ Կյանքում հանդիպած դեպքերը կարելի ասել դաս է մեզ համար։ Սա այս երկրավոր կյանքը, որ ապրում ենք, մեծ դպրոց է մեզ։ Ամեն օր սովորում ենք, ամեն օր Աստծո առաջնորդությամբ, խնամքով, շատ բաներ չենք էլ նկատում։ Թող օրհնի մեզ Աստված, որ մեր ժամանակը զուր չանցնի, արթուն լինենք, մենք Աստծո օրհնություններ ստանանք, կրթություն եւ պատրաստություն։ Կարդում եմ Ղուկասի ավետարանի 21-րդ գլխի 12-ից 19 համարը։ 21-րդ գլխի 12-ից 19։ Այս բոլոր բաներից են առաջ իրենց ձեռները ձեզ վրա կձգեն, իհարկե երկրի վրա եղող աղետներից է խոսում, ասում է այդ աղետներից առաջ իրենց ձեռքերը ձեր վրա կերկարացնեն և կհալածեն, ժողովարանների և բանտերի մեջ կմատնեն և կտանեն թագավորների և կուսակալների առաջին իմ անունի համար, և սա կլինի ձեզ վկայության համար, արդ ձեր սրտի մեջ դրեք, որ առաջուց հոգս չանեք պատասխանելու համար, առաջին դաստոր, դուք ինչպես պիտի պատրաստվեք, առաջ սկզբից դուք հոգս չանեք, մտատանջվեք, սարսափեք, սենց ձեզ լարեք, հոգս չանեք, ասում է, պատասխանելու համար, որովհետև ես բերան և իմաստություն կտամ ձեզ, որին չեն կարող հակառակ խոսել և ոչ ընդիմանալ ձեր բոլոր հակառակորդները։ Եվ կմատնվեք ծնողներից, եղբայրներից, և ազգականներից, և բարեկամներից էլ, և ձեզանից կսպանեն, և բոլորին ատելի կլինեք իմ անունի համար։ Ու ձեր գլխից մի մաս չի կորչի, և ձեր համբերությամբ կշահեք ձեր հոգիները։ Ձեր համբերությամբ կշահեք ձեր հոգիները։ Չկործնեք համբերել, այսինքն չկործնես քո հավասարակշռությունը, ապագային նայելով Աստծո խոստումներին, այն ուխտին, որ դու ուխտի մեջ ես, տեսնելով կյանքը, որ ունես Քրիստոսին հավատալով, համբերությամբ տանես դա, դիմանաս, չկոտրվես։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ ասում է, ձեր սրտի մեջ սա դրեք, որ հոգս չանեք, այսինքն հարցը ինչ է, որ դու մտածում ես, որոշում ես հավատարիմ մնալ, սա հոգս այս մասին չի խոսքը, որ Տերը Տիրոջ ասաց, սա էր, որ լարվես, անհանգստանաս, վախով ապրես, բայց կարողա չդիմանամ, չէ, այդպես մի մտածի։ Սակայն, որ դու պատրաստում ես քեզ, աշխատում ես, կրթվում ես, որ Աստծո առաջնորդությունը պատշաճ ժամանակին հասկանաս, երբ որ Աստծո հոգին քեզ առաջնորդում է, հասկանաս Աստծո միտքը որն է, խոսես գիտակցելով, որ սա Աստծո խոսքի համեմատ է։ Սա ուրիշ հարց է այդ պատրաստությունը, բայց նաև համբերելու է կոչանում, քո վրա աշխատիր, որ համբերելով
կողոքին կշահես։ Մեր կյանքում հանդիպում են տարբեր դժվարություններ, դժվարություններ, որոնց մեջ մեկում հաղթում ենք, մեկում չենք համբերում, տկարանում ենք, դրանք էլ մեզ համբերելու դասեր են։ Թեգուզ ընտանեկան միջավայրը, ապրածդ դժվարությունները, Սուրբ գրքում օրինակ է բերում Աբրահամին, ես կուզեմ այդ օրինակը կարդալ եւ էլի այս մտքի վրա այդ օրինակը կարդալով շարունակեմ, Եփրայցիս նամակի 6-րդ գլխից, ուրեմն 11-ից 15 համարները, Եփրայցիս նամակի 6-ից 11-ից 15-ը, փափագում ենք, որ ձեզանից ամեն մեկը նույն ջանքը ցույց տա, որ հույսը հաստատ մնա մինչև վերջ, որ հիվանդամիտ չլինեք, այլ նմանող լինեք հավատքով և երկայնամտությունով խոստմունքները ժառանգողներին, որովհետև երբ որ Աստված խոստմունքը տվեց Աբրահամին, այն պատճառով, որ ուրիշ ավելի մեծը չուներ, որ նրանով երդում աներ, իր անձով երդում արավ և ասեց, այո, օժնելով կօժնեմ քեզ և շատացնելով կշատացնեմ քեզ։ Եվ այսպես երկայնամիտ լինելով հասավ խոստմունքին։ Աբրահամը երկայնամիտ լինելով արևմտահայերենում ասում է համբերությամբ հասավ խոստմունքին։ Այս խոստումը Աբրահամն ունենալով մենք էլ ունենք այս խոստումները երկնային։ Այդ ժառանգության խոստումը, օրհնությունները երկնային, կյանք ապագա ունենք, ժողովուրդ։ Այս խոստումքը ունենալով Աբրահամը դուրս եկավ, պանդուխտ եղավ, չիմանալով նույնիսկ որտեղ պիտի գնար։ Աստված ասեց, դուրս եկ քո հորտանից, և որտեղ կասեմ, այնտեղ կգնաս։ Նույնիսկ չգիտեր, որտեղ է ասելու Աստված պիտի գնաս, բայց վստահելով Աստծուն գնաց, որպեսի Աստծո խոստումը իր վրա հաստատ մնար։ Աստված խոստացել էր կյանք ապագա Քրիստոսին իր սերունդից պիտի լիներ, նա Աստծո կամքը պահելու, Աստծո խոստումները ժառանգելու համար դուրս եկավ նույնիսկ նեղության կյանքով ապրելու։ Վրաններում ապրեցին, դժվար կյանք էր, հեշտ ապրելակերպ չէր, թափառել այսինքն քանդովի հավակովի տուն, լավ սարքել էին վրաններ, որ տաք լիներ, շոգից պաշտպաներ սրտից, բայց պատկերացնում եք ինչ դժվարություն, ինչքան է լավ լիներ կայուն տների պես չէր, որ հոր տանը ուներ այդ հնարավորությունները, ապրեց նեղ կյանքով, ընտրեց նեղության ճանապարհը, միայն թե որ խանգարող մի բան չլիներ իրեն, Աստծո կամքի մեջ մնար, Աստծո առաջնորդության մեջ մնար։ Մեր կյանքում էլ չէ, կան շատ նեղություններ, դժվարություններ, մեկ-մեկ հոգնում ենք, ասենք չէ, հոգնեցի այս հոգսերից, այս դժվարություններից, բայց դա էլ է մի դաս, որ ցույց է տալիս քո համբերության վերջը, այսքան է քո ունեցածը, խնդրիր Աստծուց, ավելանաս, զորանաս, կամ ինչ-որ մի նեղվածության պատճառ է լինում, դժվարություններ, Աբրահամին ինչքան դժվարություններ հանդիպեցին, եթե կարդացած լինեք Աբրահամի կյանքը, այստեղ շատ կարճ է ասում Աբրահամին օրինակ բերելով, բայց մեծ նեղություններ տեսավ այս մարդը, ու համբերեց, հավատարիմ մնաց, դժվարություններ սոսկալի քաշեց, ինքը, իր ընտանիքը, իր կինը, եւ Սարան շատ նեղություններ քաշեց, նեղվածություններ, ճնշվածություններ, և ֆիզիկական, և հոգեբանական ճնշող շատ և շատ դժվարություններ տեսան, սակայն որոշեցին համբերել մինչև վերջ, որ ժառանգեն խոստացված, Աստծո խոստացված օրհնությունները։ Մեզ զգուշացրեց Տերը, նեղություններ, դժվարություններ են լինելու, և չգիտենք մեզ էլ, ամեն մեկիս ինչ դժվարություն կհանդիպի, սակայն սա ենք դնում մեր սրտի մեջ, որ ես պիտի հավատարիմ լինեմ, ուշադրություն դարձեք, սա ընտրություն է։
Եվ այս որոշումը, որ մարդը կայացնում է, ես պետք է հավատարիմ լինեմ Աստծուն, այս որոշումը ազդեցություն հետևանք ունի քո վրա. Աստված էլ իր զորավոր ձեռքով հաստատելու է. Այս որոշումը պահելու համար, դիմակայելու համար իրոք համբերություն է պետք, չէ՞, ինչպես ասում ես, երկայնամիտ եղավ Աբրահամը, որ ժառանգեր խոստումը, Տերը մեզ էլ օրհնի, այսպիսով Աբրահամին օրինակ բերելով, ինչ որ չափ մեր կյանքի դժվարությունները տեսնելով, մեզ էլ են քննում, տեսնում ենք որտեղ ենք թույլ եղել, որտեղ ենք տկարացել, ինչու ենք տկարացել, ինչպես է դա արտահայտվել մեր մոտ, մեր անհամբերությունը, թուլությունները, տկարությունները, եւ սրանք խոսում են, որ դու աղոթքի կարիք ունես, Աստծո օրհնություն ընդունելու կարիք ունես, խնդրիր ու Աստված կտա քեզ, խնդրիր նրանից, կտա քեզ, ոչ մեկ ինքը իր, այսպես ասած, ինքն իրենից չունի այդ Աստվածային զորություններ, նորություններ, այդ պարգևները, դա պարգև է Աստծուց, այլ պիտի խնդրես, որ ստանաս, եւ որ կոչ է անում առաքյալը, նաեւ երկն է ցույց տալիս, որ տեսեք, մեկը եւս մեկ օրինակ, որ խոսում է համբերելու համար Պողոս առաքյալը Տիմոթեոսին ուղված նամակում, եւ համբերողների վախճանն է խոսում, վերջը ինչ պիտի լինի համբերողների համար, երկրորդ նամակը Տիմոթեոսի երկրորդ գլխի 11-12 համարները կարդամ, ճշմարիտ է այս խոսքը, որ եթե հետը մեռանք, հետն էլ կապրենք, եթե համբերենք, հետն էլ կթագավորենք, եթե ուրանանք, նա էլ կուրանա մեզ, եթե համբերենք, հետն էլ կթագավորենք, մենք որպես մարդկային սենց էակներ, որ ժառանգել ենք Ադամից Ադամականը, որի մեջ Աստվածային այդ օրհնությունը, զորությունը չկա այդ ադամական բնության մեջ, եւ մենք գիտակցությամբ, մեր ընտրությամբ Քրիստոսի հետ մեռանք, որպես այդ մարմնավոր էությունը խաչը հանեցինք, նրա հետ մեռանք, եւ նրա հետ էլ կապրենք, շատ անգամ մեր մարդկային էությունն է ճնշում մեզ վրա, վախ ազդում, նեղություններ կրելու, այս նեղություններ կրելուց փախնելու միտքը ծագում, մարդը կարծես չհուժարվի դժվարությունների մեջ անցնել, բայց որ պահանջվում է, այնպես չի, որ մենք արհեստական մեզ դժվարություններ ենք ստեղծում մեզ, բայց եթե հանդիպի, քո սրտում սա պիտի արդեն որոշում ունենաս, ես պիտի համբերեմ մինչև վերջ, սա իմ կյանքի հարցն է, եթե ուրանամ, Տերը ինձ կուրանա, եթե համբերեմ, նրա հետ կթագավորեմ, այս խոսքը պիտի ապրի մեր մեջ, ժողովուրդ ջան, երբ որ ապաշխարեցի, մինչ ապաշխարել, ահա որ տեսնում է իմ մեջ անհամբեր, անհանգիստ, լարված մարդ, նույնիսկ ես սա է մտածում, որ իմ այս ավելորդ լարվածություններով, նյարդայնություններով անընդհատ անխաղաղություն է իմ շրջապատի մեջ, իմ ընտանիքի մեջ, երբ որ ապաշխարեցի, նայեցի Քրիստոսին, սենց ասեմ, որ ինչպես ինձ սիրեց եւ համբերեց ինձ, ես ինչու այդպես ինչ եմ, ու սկսեցի աղաղակել Տիրոջը, խնդրում էի Տիրոջը, մինչև անգամ ծոմ էի պահում, որ աղաչում էի, Տերի ինձ ազատիր այս մարդկային թշվառ էությունից, այդ դրա ազդեցությունից, թաքնված հպարտությունից, հեշտասիրությունից, գորոզամտությունից, ինչու ես մեկը սենց արեց, ինչու ես մեկը այս վերաբերմունքն ունեցավ, ես անհամբեր նյարդային մարդ եմ, ինձ բժշկի, ինձ ողորմի, ես մարդ սիրել չեմ կարողանում, կարծում եմ, թե հարգել եմ մարդկանց, բայց ես տեսնում եմ, որ այդպես չէր, Աստված ողորմեց, փոխվում է օրեցօր, փոխվում է, եւ Քրիստոսին նայելով էի դա ձեռք բերում, հենց սա էր նայել, նրանից աղերսել օգնություն, զորություն, որ ինչպես ինձ
համբերեց Տերը, մի մեղավորից համբերեց, որ ես էլ մյուսների հետ պետպես պիտի վարվեմ, ճիշտ չէին վերաբերմունքը։ Եվ կյանքի ամեն նրբություններում տեսնում էին արդեն անամբեր, դժվարություններս, որ երկայնամիտ չեմ, շտապում եմ արագ դատել, սխալ վարվել, աղերսում է տիրոջից բժշկություն, օրեցօր այս փոփոխությունը կատարվում էր իմ մեջ։ Եվ արդեն երևի 4-5 ամիս էր, գուցե այդքան էլ չէր անցել, կինս մի օր նեղվեց, որ ես ընտրել եմ հավատքի ճանապարհը, և արտահայտվեց, մինչև այդ չէր արտահայտվում, արտահայտվեց, որ ամոթ է, ամաչում եմ ես էլ, որ լինենք հավատացյալ, դերին կապ աշխարհաշ չէր։ Ասեցի, առաջ էր լավ, թե հիմա։ Մենք խաղաղություն չունենք մեր տանը, բայց հիմա չես նկատում Քրիստոսին Տեր ընդունելուց հետո ինչ փոփոխություն կա մեր ընտանիքում։ Մտածեց, ասեց, չէ, հիմա էլ ճիշտ է, հիմա էլ լավ։ Դե հիմա մարդկանցից ամաչենք, մարդկանցից ազդվենք մեզ փոխող Աստծուց, Աստծուն թողենք, մեզ կյանք պարգևողին թողենք, դա սխալ է։ Եվ իրականում, երբ որ խոսեցինք, գուցե մարդուն նկատելի չէր, երբ որ խոսեցինք, նկատեցինք նել ապաշխարեց, և ասեմ երևի 2 շաբաթ հետո այդ զրուցից։ Աստված բոլորիս օրհնի, ժողովուրդ ջան, մենք ոչ մեկս ինքնավստահության մեջ չենք, այլ մենք նայում ենք Քրիստոսին, սակայն եթե Քրիստոսից օրհնություն ենք առնում, պիտի մենք համոզված ենք, մենք հավատանք Տիրոջը, որ մենք Քրիստոսով զորավոր պիտի լինենք, մեր ընտրությունը հաստատողը Տերն է։ Եվ այս վստահությունը ոչ թե ինքնավստահություն է, վստահություն Տիրոջմով, սա հավատքի վստահությունը, որ մենք պետք է ունենանք։ Եբրայցից նամակից ևս կարդամ հատված, 19:2-ից 4 համարը կկարդամ, այստեղ ասում մտիկ տանք, այսինքն նայենք հավատքի զորագլխին և կատարողին Հիսուսին, որ իր առաջին դրած ուրախության փոխարեն խաչը հանձնարավ և ամոթը արամարելով Աստծո աթոռի աջ կողմը նստեց։ Ուրեմն մտածեցեք նրա վրա, որ իր դեմ եղած այսպիսի հակառակություն քաշեց մեղավորներից, որ դուք ձեր անձերով չհոգնեք թուլացած, տակավին մինչև արյուն թափելու չափ պատերազմելով հակառակ չեք կացած մեղքին։ Դեռ այդպիսի փորձություններ չի հանդիպել, որ արյուն թափելու սենց վտանգները լինեն, որ դուք ընտրեք, չէ, մեղք չեմ գործելու, թեկուզ այդ վտանգը լինի։ Դեռ այդպիսի վտանգ չի հասել ձեզ, սակայն նայեք նրան, նրանից առեք այդ օրհնությունը, հավատքի զորագլխին և կատարողին նայեք։ Իրոք մեր Տերը ինքնակամ գնաց նեղության, դժվարության, խաչը հանձնարավ, նեղություն քաշելու եկավ աշխարհ, հանուն մեզ։ Եվ մենք այսօր Քրիստոսով ունենք կյանք, իհարկե Հիսուսով են կյանքը ձեռք բերել, այնպես չի, որ մեր կրած նեղություններով մենք արժանացանք կյանք ունենալու, սակայն դա չէ, Հիսուսով ենք արժանացած, սակայն եթե նեղություն էլ պատահի, եթե Քրիստոսին մերժելու, նրա կամքը մերժելու հարց դրվի մեր առաջին ու վտանգ սպառնի քեզ, այնպես չի, որ ուրանալու սենց պատճառներ չեն լինի, լուրջ պատճառներ կարող են լինել, այսօր մենք մեր սրտում սա պիտի դնենք, չպետք է ես ուրանամ Տիրոջը, և ինձ զորացրուտ էր, և եթե հանգարծակի նմանատիպ դժվարություններ հանդիպեն, որ ես չկարողանամ խորապես գիտակցել այդ պահին, ինչ անեմ, ինձ քո միտքը տուր Տեր, ես քեզանով առաջնորդվեմ, քեզ վստահության, սենց հավատքի միտք տուր ինձ, որ ես հավատքով հաստատուն մնամ, քեզ վստահելով, քեզ ճանաչելու այդ գիտությամբ հաստատուն մինչև վերջ, որ ես հավատարիմ մնամ քեզ, չուրանամ քեզ, Հիսուսին ուրանալ, մեզ ուրանալ, մեր կյանքը ուրանալ, կորցնել մեզ, հավատարիմ մնալ, կյանք չենք կորցնի, եթե նույնիսկ մեռնենք, պիտի ապրենք։ Ես այսօր խոսում եմ, իմ վրա էլ եմ մտածել, Տեր, հանձնում եմ իմ կյանքը քո ձեռքերի մեջ,
դու ինձ առաջնորդիր, գուցե կրիտիկ պահերը հանգարցակի գան, երկար ժամանակ չունենամ քննելու ճիշտ ու սխալը, դու ինձ առաջնորդիր, անսխալական լինեմ, քո խոստման պես, ասում է, չմի տրամադրվեք, նախորոք, լարվեք, Սուրբ Հոգին ձեզ կարաշնորդի խոսել կտա։ Եվ համբերությամբ ձեր հոգին կշահեք։ Համբերեք և ձեր աչքը երկնային արքայության մեջ եք բացել։ Տերը մեզ օրհնի, պահի։ Աստված մեզ հետ է, մեր կյանքը Քրիստոսն է։ Նա հարություն առավ։ Նա մահվան բանտից դուրս եկավ։ Մեզ համար զոհ լինողը մահվան բանտի մեջ չմնաց։ Եթե Քրիստոս հարություն է առել և մենք տեսնում ենք շոշափելի նրա ներկայությունը, նրա օրհնությունը մեր մեջ, մեր ապրածի, մեր գաղափարի, մեր կյանքի մեջ, մեր փոխվելու մեջ, այդ փաստն ու վկայությունը մենք տեսնում և ապրում ենք. Եթե ասեն, հավատում ես, որ Հիսուսը կա, ես տեսնում եմ Հիսուսի գործ իմ մեջ, ես դա տեսնում եմ, եթե ասեմ, չեմ հավատում, ստախոս եմ, որովհետև ես փաստեր ունեմ, կենդանի փաստեր, ես ապրում եմ մի կյանք, որ չեմ կարացել ապրել, անհնարին է եղել ինձ համար, նրան լինի փառք, այդ նեղության մեջ էլ Տերը կփառավորվի մեզանով, եթե թույլ տա, ինքն էլ մեզ հետ կլինի, իր խոստման պես, նրան լինի փառք ավիթյան, օրհնի մեզ Տերը, աղոտ քանենք, աստորնությունը խնդրենք, թող Տիրոջ ներկայություն լինի ամեն վարկյան ամեն ժամանակ։ Եվ Տերն իր խոստման պես ամենադժվար պահին ամենամեծ զորությամբ է ազդելու մեզ վրա։ Օրհնի մեզ Տերը, աղոթենք։ Ահոթենք։